Ինչու են զինծառայողներն այրվածքներ ստացել, պաշտպանության նախարարությունը չի խոսում, Panorama.am-ը գրում է. Երրորդ օրն է պաշտպանության նախարարությունը լրում է վարդեն իսում այրվածքներ ստացած զինծառայողների մասին։ Այս մասին գրում է Փաստինֆոն, հիշեցնելով, որ հոկտեմբերի 2-ին հայտնի է դարձել, որ վարդեն իսում հրդեհ է բռնկվել դիրքերում գտնվող տնակում, ինչի հետևանքով 4 զինծառայող ստացել է այրվածք, նրանք տեղափոխվել են Երևան։ Փաստինֆոն 4 զինծառայողների առողջական վիճակի մասին տեղեկություն ռեպորտել ստանալ պաշտպանության գերատեսչությունից։ Պաշտպանության նախարարությունը ոչ հերքում է ոչ էլ տեղեկատվություն տրամադրում զինվորների առողջական վիճակի մասին։ Երրորդ օրն է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը խուսափում է որևէ մեկնաբանություն տալ, գրում է աղբյուրը։